այնչ այսօր կա ու պահպանվել է Հայաստանքերից, երբև է եղել է հարուստ վանական համալիրների մի մասը միայն։ Իսկ ուր է մնացածը, որ երուզակների նժույքների սմբակների տակ, որ փլատակում, որտեղ։ Արցախ աշխարհում ժամանակն իր շավխից դուրս սայթակեց երևի այն պահին, երբ 11-րդ դարում Հայաստան մտան Սելջուկ թուրքերը։ Առջևում հերթական մահաբեր փոթորիկներ, այս անգամ մոնղոլ թաթարական ցեղերի տեսքով։ Այս նոր արհավիրքին պետք է դիմակայեր արդեն մի հզոր տող, որ սերում էր հերոսական նախնիներից, առանշահիկներից։ Սկսվում Ջալալյան փառավոր տոհմի պատմությունը։ Հասան արաբերենում նշանակում է գեղեցիկ, իսկ Ջալալ փառք, վերություն, մեծություն։ Հասան Ջալալը փայլուն դիվանագետ էր։ Հենց նա է բարեկամություն հաստատում Կիլիկիո հետու մարքային և մոնղորների միջև, ինչի շնորհիվ է Կիլիկիան փրկվում է ավերածություններից։ Ջալալյանները 15-րդ դարից Գանձասարում տնօրինում էին կաթողիկոսական գահը։ Եվ հենց Գանձասարը դարձավ Արցախյան ազատամարտի հոգևոր կիզակետը։ Այն լույսը, որը դեռ երկար դարեր պետք է ճառագեր և մշտավար պահեր առան երկրի սերունդների ոգու կրակը։ Այսօր էլ ամեն արցախցու համար հավերժորեն սուրբ ու նվիրական են այս տոհմի անունն ու հիշատակը։ Հասան Ջալալյանը հինգավին քանդեց հին Գանձասարի եկեղեցին և նորը կառուցեց, որովհետև ինքը ձեռք էր բերել Սուրբ Հովանես Մկրտչի գլուխը, որը 2000 տարվա ընթացքում գրեթե միշտ պահվել է հայկական վանքերում և ի պատիվ այդ իրադարձության կառուցեց նորը և խորանի հիմքում դրեց սրբի գլուխը։ Այնքան զորեղ էին, որ Պարսից շահը ստիպված էր հատուկ հրովարտակով ճանաչել հայ մելիքների իրավունքները, և գրեթե անսահմանափակ էին նրանց լիազորությունները։ Մելիքը տեր էր, տիրապետող, այն էլ ինքնագլուխ ու միահեծան, ոչ ոք իրավունք չուներ ընկերանալ նրա իշխանությանը։ Ամենքը պիտի հնազանդվեին մելիքին, կատարեին նրա հրամանները։ Լեո, հայոց պատմություն։ Առանշահիկներից սերված մի պայծառամիտ մելիքազուն գործիչ, Իսրայելորին, հայոց փրկությունը տեսավ Ռուսաստանի մեջ, և հաշվի առնելով Պետրոս առաջինի հարավային նպատակները, վճռեց դիմել նրա օգնությանը։ Գանձասարի կաթողիկոս Եսայի Հասան Ջալալյանը նրա զինակիցը դարձավ, և նրանք որոշեցին միասնական ջանքով հասնել բաղձալի նպատակին։ Բայց ավաղ Աստրախանում թունավորելով սպանեցին օրում։ Եվ Եսայի կաթողիկոսը ձեռն ունայն վերադարձավ հայրենիք։ Բայց վերադառնալուն պես անմիջապես համախմբեց մելիքներին և հենց ինքն էլ գլխավորեց զինված ինքնապաշտպանությունը։ Շարժումն ընդգրկեց գրեթե ամբողջ լեռնը Հայաստանը, Արցախն ու Սյունիքը։ Եսայի կաթողիկոսը Գանձասարը դարձնում է ռազմաքաղաքական կենտրոն
և Արցախի լեռնային իշխանավորների հյուրատեսակ խորհրդարան, որտեղ մշակվում էին դիվանագիտական հարաբերություններ և քննվում ռազմական ծրագրեր։ Եվ 1714 թվականին նա Գանձասարի վանքում Արցախի հին մելիքների մասնակցությամբ գումարում է գաղտնի ժողով, որտեղ ընդունվում է 23 կետից բաղկացած կանոնադրություն։ Բոլոր մելիքները ծայրաստիճան լարված էին, իսկ վեհապարը խոժորված, ժամանակ չկար, անհապաղ գործել էր պետք։ Եվ այսպես խոսեց կաթողիկոսը. Ամեն մելիք պարտավոր է գահերեց ճանաչել Ջավալյան մելիքներին և հայտնի ու գաղտնի ժողովատեղի ընդունել միայն Գանձասարի վանքը։ Ամեն զորավար հնազանդվելու է իր մելիքի հրամանին, ամեն գնդապետ իր զորավարին և ամեն զորական իր գնդապետին։ Ամեն մելիք պետք է պահի 3000-անոց կանոնավոր զորք, եթե օժանդակության համար զորեղ տերության դիմելու հույժ կարիք լինի, ժողովը կորոշի պայմաններն ու պահանջները։ Ամեն մելիք պարտավոր է հայրենիքի ընդհանուր շահը իր գավառի շահերից վեր դասել, իսկ գավառի շահերը իր անձնական շահից։ Ամեն մելիք պարտավոր է գտնվել իր զորքերի գլխին պատերազմի ժամանակ և քաջալերել իր զորքին ու հրամանատարներին։ Ով որ կհանդգնի խախտել սույն կանոնները, հայրենիքի և կրոնի թշնամիների կողմը անցնել, հային հայի դեմ հանել և արյունահեղություն առաջ բերել, նա մահապատժի կենթարկվի։ Տասնիններորդ դար 1813 թվականին Գյուլիստանի պայմանագրով Ղարաբաղը մտցվեց Ելիզավետ Պոլի նախկին Գանձակի նահանգի մեջ որպես առանձին գավառ։ Արցախն արդեն զերծ մնաց թշնամական ուժգին ներխուժումներից, բայց փաստորեն կորցրեց պետականության վերջին բեկորը, մելիքական կարգը, որ կարվացել էր պահպանել կենաց մահուտաշան պայքարում։ Սկսվել էր նոր դարաշրջան, որի ամենամեծ ձեռքբերումն այն քաղաքի ծաղկումն էր, որի անունն է Շուշի։ Դեռևս 1859 թվականին Շուշի գործել է թատրոն,